Քիրք Սաղմոսած, գլուխ 133, եղբայրական սերը փարքի մեջ։ Ահա որչա փարի ու որչա վայելու չէ, որ եղբայրները իրարու հետ միապանության բնագին։ Այն ազնիվ յուղին բես է, որ գլխում վրայեն մորուքին վրա, Ահարոնին մորուքին վրա վազեց ու մինչև անոր ըսկեսներուն ծայրը իջավ։ Սիոնի լերներուն վրա իջած Հերմոնի շաղին բես է։ Վասնզի դերը հոն հաստատեց օրհնությունը ու կյանքը մինչև հավիտյան։